Ողջույն հանրային լրատվական ալիքում հարցազրույցն է տեղավարում զրուցակիցը ինքն իշխան Հայաստան քոսակցության նախագահ Դավիթ Սանասարյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Սանասարյան, հրավերն ընդունելու համար։ Ցանկանք հետեւյալից Հայաստանի շուրջ միջազգային հետաքրքրությունը ակնհայտ է, որ բարձր է։ Մասնավորապես մենք գիտենք, որ այստեղ են եվրամիացյա քաղաքական դիտորդական առաքելություն, ներկայացուցիչները ԵԱՀԿ քարիքների գնահատման անդամները ինչով է պայմանավորված այս ակտիվությունը եւ ինչ խաղ է դիտ հոգեոր հայաստանում գրել էր այսպես էլ սկսել հայաստանի վիճակն այսօր զբաղեցնում է ոչ միայն հայերին այլև այլոց այսինքն հայաստանի վիճակը շատ է զբաղեցնել այլոց այնքան ժամանակ քանի դեռ մենք մեզ շատ հստակ չի զբաղ, զբաղեցրել որ մենք ավելի արմատական լուծումներ ունենանք եւ բնականաբար գալու են տարածաշրջանը կարևոր է հայաստանը ես պարագայում կարևոր է աշխարհի համար ավելի քշիրը քաղաքական քշիրը ավելի բարձացել է, մեծացել է, որովհետև հասկանում են տարածաշրջանում փոփոխությունները, այդ թվում ռուս-թուրքական merzեցումները, եւ հասկանում են, որ կարելի է Հայաստանի օկնելով քաղաքակրթական горծընկերոջ ձեռք բերել։ Եվ ես կուզենամ, որ այդ դիտորդները առասարակ 4% հասկանան քաղաքացիական այն սահմանին կանած ինչպես իմ անկեր Միքայել Հայրապետյանն է ասում սահմանապահը քաղաքացիական սահմանապահը ինչ վիճակում է ինչպես են վերաբերվում այդ սահմանապահին եւ ինչպես են իրենք ինչ որ առումով միանալք թողել այդ սահմանի վրա կանած եւ հայաստանի իշխանություններից է կախված առասարակ հայստանի քաղաքական մտքից է կախված եւ կոնկրետ որոշումներ իրականացնելու այդ ջիգնը պետք որ պիտի կարողանանք այս նման իրավիճակից դուրս գալ որտեղ բարդ խաղ է գնում տարածաշրջանում ռուս-ուկրաինական պատերազմը մի կողմից մյուս կողմից տարածաշրջանում հնարավոր զարգացումները եւ մեր ճիշտ որոշումներ կայացնելու արդյունքում մենք կարող, կարող ենք շահաստուրս գալ ինչքան էլ որ ողբերգությունը տեղ ունեցել մենք կարող ենք մեշներես ուղղելու process-ը սկսել։ Պարոն Սարսարյան, տեսեք, ասում են դե ինչ իրավիճակ ունենք հիմա, մենք փորձում ենք սերտացնել համագործակցությունը արևմուտքի հետ։ Մյուս կողմից նույն ենք Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն ենք համարվում եւ նույն ժամանակ հապկի անդամ ենք եւ հակադրությունն են վերում այս երկու կողմերի ու փորձում դրանով ցույց տալ վտանգները, թե ինչ վտանգների առաջ կարող ենք մենք կանգնել, եթե այդ երկու հակադրությունը bervi ու տեղակայվի արդեն մեր տարածքում։ Հասկացա։ Խնդիրը նրանում է, որ մենք չպետքա դառնանք հակադրության օբյեկտ, այլ մենք պետքա մեր քաղաքակրթական, քաղաքական մեր ընդդրությամբ կարողանանք դառնալ սուբյեկտ, որովհետև մեր համար մենք դառել ենք, այսպես ասած, անշարժ գույք եւ Իրանը մի կողմից, Արևմուտքը մի կողմից, Ռուսաստանը մի կողմից, այլ երկրներ իրացումս փորձում են հասկանալ այս անշարժ գույքի համար կարող է իրեն գնոր դառնան, միջնորդ դառնան, հա, բրոկեր դառնան։ Իս ցավալ ցավալով եմ էս ամեն ինչ հայացում, էս համեմատություն անում, բայց մենք պետք է հասկանանք, որ մենք անշարժ գույք չենք։ Աստեղ հոգևոր Հայաստան կա, ինչպես տերյաններն են ասում, որ մերդ պետք է հաշվի նստեն, որովհետև մենք ունենք էս, մենք էս արժեքների կրողն ենք։ Մերդ պետք է հաշվի նստեն, որ գերտերությունները արժեքներով չի, որ առաջնորդվում են։ Կան ռեալ շահեր ու այդ շահերի համընկնումը կամ հակադրությունը լինելու է ինչ-որ տարածքում։ Էդպես չի, որ բացառապես 4 շահերի մասինն է խոսքը, բայց նաև մենք պետք է ապացուցենք մեր հարաբերություններով, որ մեր շահերը համընկնում են։ Դա դիվանագիտության հենց գլխավոր ֆունկցիան է գլխավոր թիվ 1 ֆունկցիան է ապացուցել, որ քո երկրի շահն ու այս պետությունների շահերը համընկնում են եւ հակասում են այս պետությունների շահերը եւ դու այդ տարածքում ինչ կարող ես, ինչ մասնակցություն կարող ես ուննել։ Ես պատահական չէր, որ վկայակոչեցի քաղաքակրթական ճամանապարհի դերը մեզնից ենք օմ ինչ աշխարհը։ Եվ մենք պետք է հասկանանք, որ Եթե կարողանու ենք ճիշտ ընտրություն անենք, նորից վերադառնում ենք դրան, որովհետև դրանից է ամեն ինչ։ Եթե մենք շարունակում ենք, ինչպես դուք ասացիք, այդ տիտխոսական, այդ Ռուսաստանի հետ ռազմավարական մեր գործընկերությունը, որը որ Տիտոսից բացի ոչ մի բան է իրանից ինքնել, իր Իրանից ներկայացնում, եւ Ռուսաստանը ինքն էլ այս տարիների ընթացքում իր տիտխոսը օկտագորցել է մեր դեմ, Դաշնակցիր տիտխոս օկտագորցել է մեր դեմ եւ մեր ճշտամուն զինել է, սա պետք է միշտ ասել ռուսները որ չփորձեն չպոր, որից է ձևով խուսանավել իրենց բաժին պատասխանատվությունից եւ այն գործիչները որոնք որ ամենից արել է որ, որ այդ տիտխոսի տակ մենք ունենանք նման իրավիճակ եւ դրանից հետո պետք է հասկանանք մենք ուզում ենք ունենալ ուժեղ դաշնակիցներ քաղաքակրթական մեր ընդդրությունը կարողանում ենք այնպես անել որ պիսի ունենանք եւ ուժեղ դաշնակիցներ եւ Հայաստանը մնա Հայաստան եւ հայրը մնան Հայաստանը Եթե դա չէք կարող, մենք դառնում ենք թեկ្វելով դեպի արևմուտք, մենք դրանով կապահովենք մեր անվտանգությունը։ Մենք պետք չի թեկ្វել դեպի արևմուտք։ Մենք պետք է ուղակիորեն քաղաքակրթության մեր հիմքերը ամրացնել եւ արևմուտքը ինձ հետ այս ողքեվորությունը, այս աջոտաժը Հայաստանի հետ կապված դա պաթոական չէ։ Եվ իրենք են գալու այստեղ, իրենք են բռնելու մեր ձերքը ու իրենք են ասելու որ մենք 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 մենք։ Բայց դա էլ է իրենց շահերից բխում։ Ես վստահ եմ, որ դա իրեն շահերն է։ Այսինքն դա մեր գիգածի քաչկերի համար չի, որ անում են։ Արևմուտքի շահերը բնականաբար նաև այստեղ Ռուսաստանի ներկայությունը չեզոքացնելն է։ Ոչ միայն Ռուսաստան, այստեղ միայն ռուսաստանի խնդիրը չի։ Ռուսաստանն էի ասում, բայց նաև այստեղ կա Իրան արևմուտքի հարաբերություններ, Թուրքիա արևմուտքի հարաբերություններ, եւ տարածաշրջանը ըստ էության կարևոր տարածաշրջան է։ Եվ պետք է հասկանալ, թե արդյոք շատերը ողքեավորվում են իրանական հայտարարություններից։ Ինչու՞ չպետք է ողkéորվել։ Իհարկե չպետք է, որևիցե հայտարարությունից չպետք է ողkéորվել։ Այսինքն ամեն պետություն, երբ որ գալիս ենք այդ ողբ ճշմարտությանը դառերեսվում ենք, ամեն պետություն իրականացնում է իր շահից բխող քայլեր։ Իրանը, երբ որ ասում է, որ Հայաստանի անվտանգությունը մեր անվտանգությունն է, այստեղ մի քիչ էլ ծիրոշներից է խոսում Իրանը։ Երբ որ Իրանի արտգործնախարարը գալիս է մեր երկրից ասում է, մենք դեմ ենք որ տարածաշրջանում այն ներկայություններն են։ Գիտե՞ք, դուք դեմ եք ցեր երկրում դեմ եղեք, սա մեր երկրին է, մենք ենք որոշում թե ինչ ներկայություն ենք ապավով մեր երկրում։ Նման դեղ... հայտարարություն չկա, օրինակ, ռուսական ներկայության վերաբերյալ, այսինքն արտատարածքային ուժերի մասին, երբ Իրանը հակադրություն է առաջերմասի որոշում կայացրել, որ ռուսաստանը այդտեղ է եղել եւ դրա մասին շփոթացվել։ Եվ եթե Իսրայելին էլը վերաբերվում, ապա Իսրայելը նոր չի говор տարածաշրջանում դարիներ շարունակ տարածաշրջանում է եղել եւ Իրանը լուրջ որովից է, է որովից է լուրջ գործընթացներ չի սկսել այդ առթացում այնպես որ թե մի թուրք թուրքական բանակ ու մենք եթե ցελենք որ մենք մնակ ենք մնացել հիմա պարոն Սանասայան որտե՞ղսի որտե՞ղսի այս իրավիճակից դուրս կան մենք պետք է ոքեվորի մեր ուժեղ բանակը սպառազինված բանակը մարտունակ բանակը եթե դա չի ոքեվորում մնացած բոլոր ոքեվորությունները ժամանակավոր են հիմա պարոն Սանասայան արևմուտքի այս առակելությունները որոնք որ կան փորձում են այստեղ գործողությունը իրականացնել մենք դրանից ինչ ենք շահելու մենք գիտենք որ առաջիկայում խաղության այդ պայմանագիրը պիտի կնքվի հիմա այս առաքելությունն է ստեղը եւ իր քայլերն է իրականացնում։ Մենք դրանից ինչ ենք շահելու եւ իրենք ինչ են ուզում դրանով անել։ Եվ նույնության պետք է ասեմ, որ պետք է ողջորվել նաեւ այդ առաքելությամբ։ Այդ առաքելության նպատակները, որքանով որ հասկացել եմ, որոշակի փաստահավաք գործնություն իրականացնելն է եւ այդ տվուն ֆորցեն նորմալիզացման ուղղված քայլեր իրականացնելն է։ Ես կարծում եմ այն խաղաղությունը, որը որ տարվում է, որպեսզի ստորագրվի այդ խաղաղության պայմանագիրը, դա խաղաղություն չի ^{*} ներելու տարածաշրջան եւ Հայաստան-Ադրբեջան հարաբերություններ։ Որտեւ որովհետեւ այդ խաղաղության արդյունքում կողմերից մեկը բավարարված չլինելու իր երկրի շահերը ապահովելով, սա ես կարծում եմ պարտադրված գործընթաց է, իշքան էլ որ Հայաստանի վարչապետը փորձում է ներկայացնել, որ քաղաղության դարաշրջանին օգված քայլենք իրականացնում։ Քաղաղության դարաշրջան չլինելու, գիտեք, շուտապույտ ինչ որ գործողություններ իրականացնել կանկել ինչ որ միատ բան, դա ելելու է նոր խնդրեմ։ Եթե այդպես լիներ Մեզ դեռ հիմա մեզի ավելի շատ անհանգստ։ Մեզ անհանգստ է սպառազինվել, մեզ անհանգստ է բանակը դարձել մոտնակ։ Չուղար, իսկ ինչի կալի դանես։ Չուղար, բետքա ժամանակ շահել եւ այս առաքելությունը որ գալիս է, եթե այդ առաքելությունը կարողանա որոշակի օրեն զսպող ուժ լինել, որը որ շատ կասկածում եմ, զսպող ուժ լինել, որ պիսի չլինի պատերազմ, այս պահին ինչ որ առումով զսպող ուժ է մեր բանակը եւ ինչ որ առումով զսպող հասպաս բնությունն է զսպելու որբիսի ծմրան ամիսների որով արդեն արդեն իս ծմերը արդեն իս սարերուն ձուն է եւ գործողությունները իր, իրականացնելու համար հարմար չէ այսքան որոշակի առումով ձգվելու է հնարավոր պատերազմը եւ ուղակի ամեն գնով պետք է անել ու արագ անել սպառազինության խնդիր լուծել ամեն գնով պետք է հայաստանը ամ ոչ թե ամեն գնով այլ այն կարևոր գինը որ Հայաստանը պետքա վճարի արդեն վճարել է եւ Հայաստանը պետքա դուրս գա հապկից ԵԱՏՄ-ից ու դրան դրան նախորդող իր գործողություններով մենք ես օրինակ չեմ տեսնում որ այդ, այդ, այդ ուղությամ մենք լուրջ քայլեր ենք իրականացնում գիտեք այդ ծեր ասած եւ եւ քաղաքականությունը որ հիմա իրականացվում է դա վտանգավոր է որովհետեւ եւ եւ արդյունքում մենք ոչ մի բան ենք մանավանդ որ կողմերը արճակատվում են իրար հետ։ Այո, այդ պարագայում մենք չենք կարող այնպես անենք, որ եւ այս մեկի դդ խոսանք, եւ ռազմավարական դաշնակից հրճակենք։ Բայց իշխանությունները նաեւ մի էլ մասնի տեսակետ ունեն, ասում են, մենք փորձում ենք հապկի ռուսաստանի հետ կապված խնդիրները վերանել եւ դժգոհությունը ցույց տալ, որ մենք կարողանանք կառույցի ֆունկցիոնալությունը բարձրացնել, որբիսի այդ երբ խնդիրները կարողանանք լուծել։ Գուցե հենց այդ տարբերակն աշխատի։ Որպեսզի որոշենք դուրս գալ հապկից կամ խզել հարաբերությունները Ռուսաստանի հետ, այլ եղած խնդիրները բարձրաձայնելով փորձել դրանց լուծում տալ, հենց իրենց կողքին։ Դա էլ է խափեությունը, որովհետև դիշեք, երբ որ կառավարության ռեկավարի կոմից հնչեց որ մենք հապկի մեխանիզմները սկսեցինք աշխատացնել։ Տեսակ երբ որ եկավ հայաստանի համար որ պետք է աշխատենք, այն էլ այն պարագայում որ հայաստանի հայաստան ներ ղեկավարում հապկը։ Դե աշխատեց, չաշխատեց, չի աշխատել, որովհետեւ այդ կառույցը ստեղծված է ռուսաստանի այս կամ այն քաղաքական հաշվարկները իրականացնելու ապահովելու համար։ Այդ կառույցի ներսում կան լուրջ խնդիրներ, ել չասեմ որ այդ այդ կառույցը մեր ճշնամու ադրբեջանի ռազմավարական դաշնակիցներով է հագեցած ամբողջությամբ բոլորը ընդ այդ ադրբեջանի ռազմավարական դաշնակիցներ։ Դե բայց ՆԱՏՕ-ի մենք ի՞նչ ենք սпасում։ Ո՞վ է Ձեզ նման բան ասել, բայց ով ասաց, որ ես ասում եմ, որ պետք է մի անգամից դուրս գալ ու անպայման գնալ ՆԱՏՕ։ Դա այլ ընտրանքներ գոյություն ունեն։ Պարտադիր չի որ գնալ ՆԱՏՕ-ի պայմանը։ Լավ կլինի որ ՆԱՏՕ-ի հետ շատ բարձր մակարդակի հարաբերություններ։ Կոյցյունի ռազմական նեյտրալիտետ հասկացությունը, երբ որ դու Մաքի, մաքի ամբյոնից հայտարարում ես, որ որ քո երկիրը ռազմական նեյտրալիտետ է պահպանելու եւ այդ ու սկսում ես հարաբերություններ շատ, շատ շատերի հետ։ Այս փուլում գոնե դա լույսում է Հայաստանի համար, բայց լինելով հապ կանtham, դու չես լուծելու քո սպառազինության խնդիրը, այնպես ինչ -որ, որ պետք է լուծել։ Դու դիներ մնալու ես ռուսաստանի դաշնակիցը, ով աշխարի քաղաքակիրթ աշխարին ձեռնոց են դնել, այսպես ասած։ Իհարկե անհերատես Ա, գործողություն է, բայց ինչև է։ Այսինքն դու շարունակում ես մնալ իրենց աշնամու ռազմավարական դաշնակիցը։ Դրա համար առանցյիշտ է գոնե սկզբի համար, առանցյիշտ է որ Հայաստանը դուրս կհապկից, Հայաստանը չի աշխատացնել ու հապկի մեխանիզմերը երբեք։ Եթե աշխատեն դրանք Հայաստանի դեմ են աշխատում, աշխատել են, աշխատում են եւ աշխատելու են Հայաստանի դեմ ԵԱՏՄ-ից եւ ֆինանսական, ռազմական Արմով Հայաստանը պետքա ունենա լուրջ գործընկերներ և այդ պոտենցիալը հայաստանն ունի բոլորի հետակերությունները դրա մասին են նայev Պարզապե, պարոն Սանասարյան, մի ուշագրավ հայտարարություն, որը երեք հնչեց իշխանական աջակցողների մեկից, աջակցողներից մեկից, նա ասաց, որ Ադրբեջանը Հայաստանի տարածքից մոտ 127 քարակուսի կիլոմետրը օկուպացրել։ Մենք հիշում ենք, որ Վարշապետ ավելի վաղ խոսել էր 10 կիլոմետր քարակուսի կիլոմետրի մասին, հետո 41 քարակուսի կիլոմետրի մասին եւ դա ընդհանուր հաշվում 51 քարակուսի է լինում։ Մնացյալի մասին մենքինչ այս պահը համենայնտեպես չունենք որևէ տեղեկատվություն, դուք հաջողեք լինում նախ ինչ իրավիճակ է այնտեղ եւ արցյոք դες համար անակնկալ էր որ մենք 127 քառակուսի կիլոմետրի մասին ենք խոսում։ եստեղ իրակ չի այդ թվի մասին։ ինչեւ այդ թվերը կը մեծանան, եթե մենք շարունակենք այսպես փորձենք որ հանգարց պատերած չլինի, մի քիչ փորձենք խաղաղությունից խոսան կամ ավելի շատ խաղաղությունից խոսանք, այդ թվերը կը մեծանան, որովհետեւ խաղաղությունից կարող ենք խոսալ, երբ որ մենք սպառազինված ենք։ ես անդադար ասելու եմ ու հոգնածելու եմ բոլորին, որովհետեւ այդ հգումը, որը որ կարող է խաղացում ունենալ։ Եվ դիրքերում կարել, կարելի է ասել համատაბար ավելի նորմալ վիճակ է։ Եվ այդ սկսած, գիտեք, Ամերիկայի ներկայացների պալատի նախագահի Հայաստան, Փելոսի Հայ, Հայաստան այցելությունով եւ միջև որོས་ որոշ, որոշակի օրեն որ դինում են, են հրաձգություններ, բայց որոշակի է դվում ավելի ուրիշ զենքերից են ականանետերից են օգտվում երբեմն, բայց մեծ հաշվով դիրքերում ես այսօր վիճակը արաբերական հա, անդորա։ Մենք պետք է մտածենք ապակայի մասին, այս դիրքերը, այն դիրքերը, որ ես նկարում եմ քեզ տեսնում, այս հավանաբար այն դիրքն է, որտեղ ես եմ եղել, ինչ որ պատահական աչքս ընկավ, այսպես չպետքա չլինեն դիրքերը, մեր դիրքերը պետք է լինեն երկաթբետոնե ամրաշինական կառույցներ, որոնք որոշ կփահեն մեզ։ Ө, մեր ә, զինվորներին նրանց հնարավոր պոտենցիալություններից։ Դե ասեք, դուք ասում եք, որ եթե պայմանագրի կնքվի, մենք խաղաղություն չենք ունենալու եւ ասում եք, որ կունենանք այս падկերը այնքան ժամանակ, քանի դեռ մենք չունենք խաղաղություն։ Եվ դրա համար պիտի զինվել։ Բայց երբ միևնույն ժամանակ ավելի արթարացվում է արեմուտքի կողմից ինչ-որ հայտարարություններ, զորքերի դուրսբերման, տարածքային ամբողջականության չխախտարման Հիմա եկ մի այդ երբ մենք արձանագրում ենք, որ մենք սահմաններում ունենք այս իրավիճակը, երբ արձանագրում ենք, որ Ադրբեջանը մեր սահմաններից բավականաչափ ներսում է եւ օկուպացված տարածքներ ունի իր մոտ։ Եվ այդ եվրոպական կառույցների կամ եվրոպական երկրների հավաքական արևմուտքի արված հայտարարությունները, որ զրկերը հետ քաշեն եւ դրանք չեն աշխատում, այստեղ հարց է առաջանում, ուրեմն դրա արժեքը որն է, եթե կա հայտարություն, չկա արդյունք։ Որովհետեւ այդ հայտարությունը մնալու է հայտարություն, եթե դու քո քայլերը ավելի հաճախակեսնես։ Տիսա Ինչա դա նշանակում։ Դա ես այդ մասին էնց մեր հաղորդման երবি աղինց գալի մասը դրա մասին խոսեցի։ Էլի կար կանվելու եմ այդ մասին ասելով, որ դա նշանակում է հստակեցնել արտակին քառակականությունը, լղոզված վիճակից դուրս գալ։ Դու քառակին քառակական վեկտորի փոփոխություն եք հիմա առաջարկում։ Ես հստակեցում եմ պահանջում, որովհետև այն ռազմավարական գործընկերությունը դաշնակցությունը, որ մենք ունենք, դա չի համապատասխանում հայաստանի անվտանգության շահերը спаսարքելու մեր մոտեցումների հետ դրաམ་แรม դա այդպես ասում։ Երկրորդը որբիսի ադրբեջանցիներին ես կարծում եմ կարող են հետ մղել միայն հայկական զինված ուժերը։ Ադրբեջանցիները, տեսեք ի՞նչ մի գործողություն են իրականացել։ Տարիներ շարունակ խոսում էին որ Արցախը հայաստանի կողմից օկուպացված է և լուրջ որովից է այլ հարցակում նրանք չեն չեն իրականացել 14 13 14 ժամանից սկսեցին որոշակի դիվերսիոն հետախոզական խմբերի ներթափանցման process-ը։ 4-4 օրյա պատերազմից հետո նրանք ոչ թե ասացին, որ զուտ Արցախի քննիը լուծված է, վերջ մենք էլ Պաշտպանության հանձնչ ունենք, այլ նրանք սկսեցին օկուպացնել Հայաստանի տարածքները միջազգայնորեն ճանաչված տարածքները, որբիսի մեզ բոլորի շեղ են արցախից, որ արցախի խնդիր չկա, հիմա արդեն հասնում են էսա այդ խարոշչական բանը, երասխեն, էսա մտնելու են Երևան, էս բաննա տարվում, որպեսի մենք, մենք մոռանանք արրոսարակ արցախը, որ արցախի հիմնախնդիրը։ Ասենք հա դեր դե ինչ անենք, դե չենք կարող, բայց նմա պետք է քաղաքականություն իրականացի, որը որ կարողանանք, ոչ թե չենք կարող, չենք կարող, պետք է դուրս անենք, պետք է դնենք մեր առաջ մեր բոլոր հնարավոր քայլերը եւ ըստ հաջորդականությամբ պայմանավորվելով իսկ միջազգային հարաբերությունները դրան պայմանավորվելու մասին են պայմանավորվելու մենք դիպորցենք առաջտանել մեր պետական շահերը հակառակ դեպքում այդ հայտարարության մնալու այն հայտարարություն որտեղ որոշակիորեն իրենք նաև իրենց դեմքն են բերքում դրանով որ միջազգային խորհրդես խաղացող իրենք չեն կարող լուր մնալ քառասչորս օր այժմանակ մի քիչ իրավիճակը ուր է այս հարցն է այն ժամանակ այն լրիվ ուրիշ հարցեր Հիմա մենք լրիվ ուրիշ հարցի հետ գործ ունենք, դրա համար միջազգային հարցությունը հարութ, լրիվ այլ հարցի հետ գործ ունի, դրա համար այդ հայտարությունը տանելու է։ Հիմա այդ հայտարությունները անողների հետ պետք է խոսալ, թե ինչպես ենք ռազմական առումով համագործակցում։ Բարձരെ, ամփոփում ենք զրույցը, գիտենք, կառավարությունն առաջարկում է 15 տարով դատապարտել այն անձին, ով ինքնիշխանությունից հeraժարվելու կոչեր կանի։ Ես գիտեմ, որ դուք առհասարակ կողմ եք, որ պիսի նման պատժամիջոց լինին, նախ նույնա այդ արարքի համար 15 տարիի ազջի սահմանումը դες համար ընդունել եթե ոչ, եւ ինչու է ցակել հիմա ինքնիշխանությունը քրեական օրենսգրքով պաշտպանելու անհրաժեշտությունը որովհետեւ մենք տեսնում ենք, որ վտանգավոր իրավիճակ է։ Նախ Մարտին, ես խոս, այս մասին հայտարարել եմ, այդ թվում խոսել եմ արտախորհրդանական ուժերիդ հանդիպման ժամանակ, խոսել եմ նաև Նիկոլ Փաշինյանի հետ վարչապետի հետ, ու ում ու մոտ բարձրացել է իմ օրակարքային հարցը, դարձրել եւ խոսել եմ սրա մասին։ Եվ կարծում եմ, որ այս նախագիծը, որը որ ներկայացրյալ աշխատելու տեղեր կա, որտեղ ասում է բեռնություն բեռնություն գործアドրելու կոչաննելով այլ երկրի հոգոթային երկրի հայտարությունները այնտեղ պետք է աշխատել ես պատրաստ եմ իրենց այդ աշխատել ի մոտեցումները հիմնավորներ ներբերել դա կարևոր է որովհետեւ ամեն մի իրեն իրեն այսպես ասած քաղաքական գործիչ հարային գործիչ հրճակած մեկը իրեն թույլ չտա առասարակ ինքնիշխանության ու վնասող արտահայտություններ անել գիտեք երբ որ ասմեր փորձը անդրադառնա ջրի կաթիլները անդրադառն են կաթում քարը ցակում են նույն քարի վրա նույնտեղն են կաթում քարը ցակում են այս պարագայում այս մարտիկ կոնկրետ խնդիր ունեն նրանք քանի որ նրանց մեծ մասը 5-րդ շարացյան ռուսաստանի 5-րդ շարացյան ազդեցության գոտում են եւ նրանք փորձում են հասկանում են որ եթե Հังการց Հայաստանը փորձի ինքնիշխանությանը որոք Քայլերանի այ այրանք կկործանեն ռուսական ազդեցությունը այստեղից գորի այսինքն պա... սա անդեմ անդիմադիրնի է ոչ անդեմ նրանց ովքեր եսել եմ անդիմադիր դա իդեմ չի ես ինքն իշխան հայաստան քուսակության Ռեկավարնեմ, ով պայքարում է Հայաստանի ինքնիշխանության համար։ Դուք հասկացաք այս ինչ ընդդիմության մասին էի խոսում։ Այդ դերամը եկեք հստակ խոսենք, որ առասարակ մարդկաց մոդել չլինի, որ ընդդիմադիրը Իրանք են։ Նրանց է, ովքեր որ փորձում են Հայաստանի ինքնիշխանությանը կասկածի տակ դնել կամ Հայաստանը մյութենական պետությունների մազնել։ Իսկ մեր ուժը Արսահարակ մերժում է ցանկացած նման նկարտում, մեր ուժը հստակ դիտարկում ունի, եւ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի ոչ մի այսօրեն դրական նման կարկավորում ստանա, որ այնտեղ իրենք 12-ից 18 տարի են ասում, կախված թե ինչ է իրենց ներկայացնում այդ խոսքը։ Ես ողջունում եմ, բայց ասում եմ, որ ավելի կատարելա գործելու ավելի կատարելու գործելու ավելի հստակ դարձնելու կարիք ունի։ Վերջին հարցը մեկ նախադասությամբ խնդրում եմ կա որևէ մեկը, որ այսօր ուզում է Հայաստանը տեսնել կամ Ռուսաստանի կազմում մեջ կամ միութենական պետություն։ Նրանք շատ են, նրանց կարող ենք տեսնած հարցերն երասել եւ նրանք խոսում են Հայաստանի ինքնիշխանությունից, բայց բոլորս ենք խոսում հայաստանի ինքնիշխանությունից, բայց որոշները լրիվ այլ երկրի ինքնիշխանության ներքո հայաստանի ինքնիշխանությունից են խոսում։ Իսկ այն նրանց նպատակը նաե նա որ հայաստանը երբեք չլինի անկախ, երբեք չլինի ինքնիշխան, այլ որըբիսի իրանք ստանան պաշտոններ, այստեղ գավառապետեր դառնան, գ губернатораների ղեկավարներ դառնան, նրանք պետք է ամենիչ անեն որ հայաստանի ինքնիշխանությունը վտանգի ենթարկեն։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Սրուցակիցս Դավիթ Սանասանյանն է քան դիպ Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова